4-ը Հայաստանից, 4-ը Թուրքիայից հասարակական ուտ կազմակերպությունների կոնսորցիումն իրականացնում է աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին ծրագիրը։ Այնինչ չեն անում դիվանագետներն, անում է քաղաքացիական հասարակությունը։ Եվրամիության ֆինանսավորման իրականացվող նախագծի նպատակն է աջակցել փակ սահմանների բացմանը, զարգացնել մարդկային տնտեսական գործարար կապերը։ Եվրոպական միությունը աջակցում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև այժմ կասեցված կարգավորման գործընթացի վերսկսմանը եւ ակտիվորեն ջանքեր է գործադրում Հարավային Կովկասի ընդհանուր անվտանգության, կայունության եւ գործակցության ընդլայնման ուղղությամբ։ Այստեղ ենք հասկանալու համար, թե ինչպես կարող ենք ավելացնել ծրագրի ազդեցության շրջանակը, ներգրավելով ավելի շատ մարդկանց։ Նախագծի ընդհանուր բյուջեն 2 միլիոն եվրո է, մեկնարկել այս տարվա հունվարին կտևի 18 ամիս։ Ծրագրից կարող են օգտվել բազմաթիվ բնագավառներում ներգրաված Հայաստանի և Թուրքիայի քաղաքացիներ։ 63 կազմակերպություն Թուրքիայից, 25-ը Հայաստանից հյուրընկալող կազմակերպություններ են հարևան երկրի մասնագետների համար։ Կոնսորցիումը ստեղծել է դրամաշնորհային աջակցության ծրագիր, կազմակերպություններն ու անհատները կարող են հանդես գալ առաջարկներով, որոնք կնպաստեն համատեղ նպատակի իրագործմանը։ Սիրիայի, Գազայի եւ վերջերս նաեւ Ուկրաինայի իրադարձությունները ցույց տվեցին, որ մենք մեր հերթին պետք է անենք ամեն ինչ կարգավորելու հարաբերությունները։ Այս ծրագրի նպատակն է նաեւ պահել տեմպը, մինչև քաղաքական գործիչները որոշեն վերադառնալ բանակցությունների սեղան։ Հայաստանի եւ Թուրքիայի կառավարությունները, քիչ թե շատ տեղյակ լինելով այս ծրագրից, նեյտրալ մոտեցում են ցուցաբերում դեպի այն։ Եվրասիա համագործակցության հիմնադրամի գործադիր տնօրենի խոսքով, օրեստորե Թուրքիայում աճում է այն մարդկանց թիվը, որոնք ցանկանում են ճանաչել իրենց անցյալը։ Քաղաքացիական հասարակության մակարդակով այս երկրում ցեղասպանության ճանաչում է տեղի ունենում։ Ահարոն Հայրապետյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։